Հիշեք Ռոբերտ Քոչարյանի նախագահության 10 տարիները։ Անվտանգություն, խաղաղություն, ապահովություն, տնտեսության աննախընթաց աճ, աշխատանք, հսկայական ենթակառուցվածքներ եւ մարդկանց, պարզ հասարակ մարդկանց կյանքի հնգապատիկ, վեցապատիկ բարելավում։ Սա է եղել, չէ՞։ Հիմա այս մարդը ինչի է այստեղ։ Այս մարդը կարող էր հանգիստ, ասացի, ունեցել է իշխանություն, ունեցել է կապեր, հարաբերություններ, զուտ հայկական հրաշալի ընտանիք, կարար հանգիստ կողքի քաշվեր, ասեր, ես իմն արել եմ, ինչ ուզում եք արեք։ Բայց հայ մարդը, տղամարդը եւ չի ուզում, որ ինքը եւ իր ժողովուրդը այսպես խեղճ գլխիկոր լինեն։